Եկեք մենք խոսենք այն բաներից, ինչը մեզանից է կախված։ Իհարկե։ Առաջին հերթին Հայաստանի հասարակությունը բանական, տրամաբանական, ռացիոնալ իշխանություն ձևավորելու անհրաժեշտություն ունի, որպեսզի գոնե պաշտոնական Երևանի օրակարգ աշխարհի համար լսելի լինի, որովհետև Փաշինյանը Լուսանսկում է հայտնվել, թե Բրյուսելում, թե Վաշինգտոնում, թե Մոսկվայում, այսինքն իրեն այնքան անլուրջ են վերաբերվում, որ հաղորդման մեկնարկին խոսեցինք, լավագույն դեպքում, շատ դեպքերում կարող մերպես մամուլից է տեղեկանում։ Հիմա, առաջին խնդիրը դա է, այսինքն մենք պիտի ունենանք մի իշխանություն, որը մեր ռեսուրսները ռեալ հաշվարկումով օրակարգ կծագրի, որի մեջ թույլ կարմիր գծերել կլինի, չեմ ասում թույլ, որովհետև մենք բինդ կարմիր գծելու պոտենցիալ չունենք, ցավոք սրտի։ Հիմա սա մեկ, երկրորդը անմիջապես պետք է վերածվի ինստիտուցիոնալ ճգնաժամը հայ-ռուսական հարաբերություններում, բայց դա այս իշխանությունը չի կարող, դրա համար հերթականությամբ երկրորդ կետ եմ նշում, որովհետև ուզենք թե չուզենք, մեր անվտանգության հովանոցը ապահովում են ռուսները, ուզենք թե չուզենք, այլ առաջարկներ անվտանգային համակարգի ուղղակի չունենք, եթե ունենայինք, այո, կարելի ենք սենց մեր շռայլություն կարող ենք թույլ տալ, տարբեր ելքեր քննարկել, բայց չունենք։ Երրորդը, առանց վնասելու հայ-ռուսական հարաբերություններին, պետք է փորձենք մեծացնել մեր արտաքին քաղաքական հնարավորությունները։ Դուք նշեցիք, Հնդկաստանի հետ ռազմատեխնիկական հարաբերություններն են, Իրանի հետ ավելի բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունն է, վրացական ուղղությամբ նույնիսկ ունենք չիրացված հնարավորություններ, նաև Եվրամիության ու Միացյալ Նահանգների, բայց դա ոչ թե պիտի լինի ի հակադրություն հայ-ռուսական հարաբերությունների, այլ փոխ լրացնի հայ-ռուսական հարաբերություններին նոր պատուհաններ բացելով Հայաստանի համար։ Հիշեք, մի ճշմարտություն, սա էլ երրորդ դաս, որպես ասեմ, Հայաստանը երբեք չպիտի դառնա արևմուտքի ֆորպոստը Ռուսաստանի դեմ կամ Ռուսաստանի ֆորպոստը արևմուտքի դեմ, մեկ նման շռայլություն մեզ թույլ տալու իրավունք չունենք։ Ուրեմն ես հավասարապես դատապարտում եմ, թե այսօր մոգլեգնող հակառուսական հիստերիան, թե այն հիստերիան, որ վաղն է գալու, կասկած չունենաք շաբաթներ հետո Փաշինյանի թեթև ձեռքով հակառակեցության հիստերիա է մոլեգնելու։ Ես դա նույնիսկ տեսնում եմ, լա ռեպուբլիկային տված հարցազրույցը դրա վառապատ ունեմ, դա էլ եմ դատապարտելու, որովհետև մենք առանց այդ էլ բացահայտ երկու թշնամի ունենք այս աշխարհում, մեր հակառակորդների թշնամիների թիվը եկեք չմեծացնենք, մանավանդ թե Ռուսաստանի դեմքով, թե Եվրամիության դեմքով, թե Միացյալ Նահանգների դեմքով, թե Իրանի դեմքով, թե Վրաստանի դեմքով, թե Չինաստանի ու Հնդկաստանի, ցավոք սրտի այս իշխանությունները մի բացառիկ հատկանիշ ունեն, որ թշնամացին հայ-ռուսական հարաբերությունները առանց գետ 1 այլ դաշնակից ձեռք բերելու։ Իհարկե իրանք դաշնակից Ֆրանսիային են համարում, բայց հայ-ֆրանսիական հարաբերությունը բացարձակապես դաշնակից, բայց արդյոք Ֆրանսիան ունակ է փոխարինելու, մենք պատմությունով արդեն տեղյակ ենք, այո, ցանկությունն էլ է։ Ուրեմն այն նույն օրը, որ շատ հարգարժան տիկինը, ես բարձր եմ գնահատում նրա ջանքերը ամենայն, այո, ժամանելը, շատ բարձրաշխան տիկինը Փարիզի քաղաքապետը Հայաստանում էր եւ հումանիտար օգնություններ բերել, որը իհարկե Ադրբեջանը փակ պահեց դերերը, չհասավ Լաչին նույն պահին, դրանց զուգահեռ Բաքվում էր գտնվում Ֆրանսիայի էներգետիկ ամենախոշոր ընկերության նախագահ, որը փոխշահավետ պայմանագրեր էր կնդկում նավթային և գազային Ադրբեջանի իշխանությանը։ Ամեն ինչ արդեն ասված է, իսկապես պետք է պատրանքներով չապրենք։ Այս արձանագրումը կարծում եմ ավելին է, քան այն նախադասությունները, որ համարեք ասեցի, բայց լռում եմ։